Բերինի կապիտուլացիոն փաստաթղթից 2 տարի անց դարձյալ քննարկվում է, որ Հայաստանի իշխանությունը նոր փաստաթուղթ կարող է ստորագրել, ունդիմությունն էլ պարբերաբար այդ մասին ասում էր, որ նոր կապիտուլացիա է լինելու, ինչպես կանխել դա, ինչ հնարավոր մեխանիզմներ կան, բացի քննարկումներից իհարկե։ Ահ պետք է ընդունենք, որ դիմությունը ան ինչ որ ասում էր, ճշմարտություն դուրս եկավ։ Մենք դեռ անցյալ տարի նոյեմբերին էինք ասում, որ սա մեր ձախողումների վերջը չի, սա մեր նոր ձախողումների սկիզբն է, այսինքն կործանելով Արցախի Հանրապետության Արցախի Հանրապետության տարածքային ամբողջականությունը և սուբյեկտայնությունը դնելով լուրջ հարվածի տակ, հաջորդ քայլը լինելու է նաև Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը և Հայաստանի Հանրապետության միգուցե ոչ սուբյեկտայնությունը, բայց գոնե փաստացի ինքնիշխանության նվազումը։ Փաշինյանը դեռ նոյեմբերի կեսերին, հիշում եք, իր 15 կետերը հրճակեց, ասես 6 ամսվա ընթացքում կգանք, հաշվետվություն կտանք, իհարկե չեկավ, հաշվետվություն չներկայացրեց, բայց բոլոր ծագերով ձախողվումը։ Հետո հետևեցին խծաբերդի դեպքերը, այնուհետև անհասկանալի պատճառաբանությամբ ադրբեջանցի հայկական զորքերը հետ քաշվեցին այն տարածքներից, որտեղ իրենք կանգնել էին, եղել են նոյեմբերի 9-ի դրությամբ։ Այնուհետև արդեն Հայաստանի տարածքի նկատմամբ ազդվեց նաև Բերձորը աղավնուն, ասկան ամբողջը հանձնվեց, այո, եւ ոչ միայն Արցախի, այլ նաև Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության նկատմամբ ադրբեջանական ոտնձգությունները շարունակվում, այս կառավարությունը, այս իշխանությունները, որոնք դեռ 19 թվականից են խոսում խաղաղության դարաշրջանի մասին, բերեցին պատերազմ, հիմա էլի խոսում են խաղաղության մասին, էլի բերում են պատերազմ։ Հիմա իրանք արդեն հակադրություն Հայաստանի բուն էս հանրապետության գույցյան, որովհետև մեր հանրապետությունը, երրորդ հանրապետությունը, եթե անալոգիա տանենք Ֆրանսիայի և ասկան Գերմանիայի, ինքը հիմնվել է Արցախի շարժման հետևանքով, և Հայաստանի Հանրապետության ձևավորումը, եթե մենք դիտենք 90 թվականի օգոստոսի 23-ը, հիմնված է Հայաստանի և Արցախի վերամիավորման գաղափարի վրա։ Նույնը մենք ունեցել ենք նաև 91 թվականի սեպտեմբերին, երբ հրճակվել է Արցախի անկախություն, Հայաստանի Հանրապետության անկախությունների հղումը կատարվել դեկլարացիայի վրա։ Հիմա այս մարդիկ փորձում են կործանել երրորդ հանրապետությունը, փաստորեն Արցախը անջատելով Հայաստանից։ Տեսեք ինչ են ասում, ասում են Արցախը թող գնա Ադրբեջանի հետ բանացի, ձեռքերը կոպիտ ասած լվանում են, մենք վերադառնում ենք ինչ որ անհասկանալի 29800 քառակուսի կիլոմետր։ 29800 քառակուսի կիլոմետր ուզեմ հստակ շեշտեմ հեռուստադիտողների համար, մեր հայրենակիցների համար, չի ներառում են տարածքները, որոնք Սովետական Միության ինչ-որ մի պայն առաջացել են Հայաստանի ներսում և կոչում էին անկլավներ։ Այսինքն վաղը, եթե Երևանից ինչ-որ մեկ ուզենա գնա Եղեգնաձոր, ուզենա գնա Գորիս, Կապան կամ ինչ պետական ճանապարհով գնա Իրան, անցնելու է Ադրբեջանի տարածքով, եթե այս իշխանությունը նա անկլավները զիջեն։ Այո, երաշտի նկատի ունեմ Տիգրանաշենը։ Եթե զիջեն, ասում եք, իսկ ինչ պետք է անեք, որ չզիջեն այս պահին, հա, փողոցում դուք եք, խորհրդարանում դուք եք ներկայացված որպես ընդդիմություն, այսինքն որպես ընդդիմություն հանդես եկող դիրքերից, ինչ եք անում, բացի 3 ամիսը 1, օրինակ հանրահավաք, հետո մարդկանց տուն ուղարկել, ընդ որում վերջին հանրահավաքը բավականին սակավամարտ էր, հա, հաշվի առնելով այն օրակարգը, որը ձևավորվել էր, որի համար մարդիկ պետք է դուրս գային փողոց։ Պետք է նախ հստակ հասկանանք, որ ընդդիմությունը դա 29 հոգի մի ֆրակցիան չի և 6 հոգի մյուս ֆրակցիան չի, ընդդիմության ուժը գալիս է ժողովրդի այն զանգվածից, այն ծավալից, որը կանգնում է ընդդիմության թիկունքում, և ստեղ մեր աշխատանքները, որ դուք ասում եք 3 ամիսը 1 հանրահավաք կամ չգիտեմ ինչ-որ մի հայտարարություն խորհրդանում, դա չի, դա իհարկե աշխատանք է ժողովրդի հետ տեղերում, որովհետև մեր այցելությունները և հանդիպումները ընտրողների հետ բավականաչափ ինտենսիվ բնույթ են կրում, որպեսզի մարդկանց կարողանանք բացատրենք այս իրողությունը։ Պետք է այստեղ հստակ ֆիքսենք, որ Փաշինյանը կարողացել է մարդկանց համոզի, որ մենք այլևս տարբերակ որևէ չունենք և որպեսզի կարողանանք փրկենք Հայաստանի Հանրապետությունը, պետք է զիջենք Արցախը, ոչ մեր, և դա է պատճառը, որ ժողովրդի զգալի հատված, հասկանալով, վախենալով կամ հավատալով Փաշինյանին, փորձում եմ մի քիչ ձեռնպահ կրավորական դիրքորոշում որտեղ էր, բայց հենց մեր ոչ քաղաքականությունը, ոչ նպատակն է, որ ցույց տալ, որ դա
այդպես էլ չի, եթե ինչ-որ մի բան Փաշինյանը չի կարողանել, չի նշանակում, որ պետությունը չի կարողանել։ Կարծենք, ինչպես առաջին ավելի ակտիվ դիվանագիտական քաղաքականություն, ավելի ճիշտ դիվանագիտական դիվանագիտություն։ Փաշինյանը փորձում է նույն հարցը քննարկել տարբեր հարթակներում։ Եթե դու ունես բանակցային ուժ և բանակցային հմտություններ, ապա դա միգուցե այդքան էլ սխալ քաղաքականություն չի, բայց պարտվել բոլոր հարթակներում և մի հարթակում ձախողումով ձախողել նաև մյուս հարթակում բանակցությունները, ներողություն, դա ընդունելի տարբերակ չի։ Այստեղ պետք է հասկանանք, որոնք են այն երկրները, որոնց կարմիր գծերը համընկնում են Հայաստանի կարմիր գծերի հետ։ Իսկ Հայաստանի կարմիր գիծը դա նաև Արցախի Հանրապետությունն է, չպետք է դա մոռանանք։ Եվ նաև բանակի հզորացումը, որովհետև այս իշխանությունները իրանք են խոստովանում, որ բանակը հզորացնել չեն կարողանում։ Ինչ է նշանակում զենքը տվել, փողը տվել ենք, զենքը չեն ստացել։ Բայց դու որ վարչապետի աթոռիների նստում չգիտեի, որ պետք է զենք գնաս, իսկ զենք գնելը որոշակի դժվարությունների հետ է կապված։ Զենք գնելը կողքի ուրեմն հացի խանութից բուբլիկ գնել չի։ Ես նոյեմբերի 5-ին հայտարարությունը թողեց, որ եթե անգամ ինչ-որ փաստաթուղթ ստորագրվի, դա անխուսափելի իշխանապահության դեպքում այսպես իջիք է դառնալու։ Սոչից հետո Վաշինգտոնում արդեն ակտիվ քննարկումներ են գնում, և կարծես թե արևմտյան կողմը շատ արագացնում է այսպես այդ խաղաղության պայմանագրի ստորագրումը։ Ինչ է կարծում, այդ նոյեմբերի 5-ի հանրահավաքի այդ ուղերձը, հայտարարությունը հասել է այսպես մայրաքաղաքներ, կենտրոններ, որ եթե ինչ փաստաթուղթ էլ որ ստորագրվի, միևնույն է այն անխուսափելի իշխանապահության դեպքում իջիք է դառնալու, այսինքն այդ փաստաթղթերը, որոնք ստորագրել են, իրանք հակասեր են Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, և հենց այս պահին Վարդան Պողոսյանը դրա մասին է խոսում, այդպես էլ եմ ասում, Հայաստանի Հանրապետությունը, որի Հայաստանի Հանրապետությունը հռչակվել է կամ հիմնվում է դեկտեմբերի 1-ի 89 թվականի դեկտեմբերի 1-ի վերամիավորման որոշման վրա, հասկան, դա որևէ մեկը չի չեղարկել, հետևաբար եթե դու գնաս ինչ-որ մի քայլի, դանով կհակասես Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, դա մեկ։ Եվ երկրորդը, հիմա պետք է հասկանանք, որ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականություն և Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը տարբեր հարթություններում խնդիրներ են։ Կա Կոսովոյի հարցով արդարադատության միջազգային դատարանի խորհրդատվական կարծիքը, որը հստակ ասում է, որ անկախության միակողմանի հռչակումը չի հակասում պետությունների տարածքային ամբողջականության խնդրին։ Հավասկան սրանք տանելու են միջազգային փաստաթղթերի և Հայաստանի իրավարար փաստաթղթերի, ասկան որևէ որոշում, որոնք սրանք տանում են, ակասելու է թե միջազգային փաստաթղթերին, թե Հայաստանի Հանրապետության ստեղծ ման հիմքերում կանգնած իրավական փաստաթղթերին, հետևաբար իրանք կարող են վիճարկվեն։ Արևմուտքին պետք է, որ ստեղ հանգիստ լինի, որ ստեղ քանի, չգիտեմ, Ուկրաինայում լրատվությունը լարված է, ստեղ հանգիստ լինի, իրանց համար այդքան էլ կարևոր չի Արցախը Հայաստանում է, թե Ադրբեջանում է, թե անկախ է, պետք է, որ հանգիստ լինի, դա հանդարտ է, պետք է դա հասկանա, բայց այն, որ իրանք փորձում են դա արագացնել, ակնհայտ է իհարկե, և ստեղ որպեսի նոր, որպեսի ստեղ հարմահանգիստ լինի և նաևան լինի, և Ադրբեջանից դեպի արևմուտք նավթի և գազի տարանցիկ, այսքան տարանցումը խոչընդոտներ չի ունենա։ Իշխանությունը նշանակում է երկրի շահերից հանդես գալ, եթե դու տարբեր երկրների դուդուկների տակ ես պարում, դու կարող է թղթի վրա վարչապետես, բայց իրականում վայան իշխանությանը, որը դու ունես։ Հաստացի է ձեր հարցին պատասխանեցի։ Վարչապետը, որը չի կարողանում պաշտպանել Հայաստանի Հանրապետության շահերը, և երկրորդը վարչապետը, որը փողոցա դուրս գալիս զբոսնելու հարյուրավոր թիկնապահներով։ Այսքան պետք չի, ես բայց ձեր հարցին պատասխանեց։ Դուք ինչպես պատասխանեք, միջև վերջ պայմանագրի ստորագրում, եթե օրինակ Վաշինգտոնը… Ես իրատեսական դա չեմ համարում, մարդիկ հայտարարում են, որ պետք է լինի դեմարկացիա, դելիմիտացիա, առանց դելիմիտացիայի մեխանիզմը ճշտել, ինչպես են դա անելու։ Եթե դա լինի, դա կլինի ադրբեջանական զենքի ուղղակի փողի տակ ստորագրած փաստաթուղթ,
որ ինչ ասնում, դա էլ պետք անել, որովհետև դելիմիտացնել ամբողջ ժամանակ, նույնիսկ դա դառնաս դելիմիտացիայի սկզբունքները ճշտելը, դա իրատեսական չի։ Ես համարում եմ հնարավոր համարում, որ ինքը Վաղնել հեռացավ։ Բայց եթե Վաղնել չհեռացվի, մի տարի հետո չհեռացվի, այլ հունվարի 5-ին հեռացվի, էլի ողբերգություն չեմ տեսնում։ Չէ, ես չին ես, այլ հունվարի 5-ը անցյալ տարի եղավ։ 23-ի հունվարի 5-ին։ Այսպես տեղեկություն են տարածվում, որ ազգային ժողովի շուրջ բոլոր փշատարեր են անցկացվում եւ այլն, կարծես թե պատրաստում են ինչ-որ ինչ էլ ստորագրվի, պետք է վավերացվի։ Ես երեկ ազգային ժողովում եմ եղել, փշալար չեմ տեսել, երևի լավ քողարկված են ապա։ Ես երեկ ժամը 5-ին, 5:30 դուրս եմ եկել ազգային ժողովից, փշալար չեմ տեսել։ Ամեն դեպքում դե լավ է Սարը, ես չեմ տեսի, ասի աչքերի մասն եմ ասում։ Որ ստորագրվի, ասես ասում եք, որ կստորագրվի։ Որովհետեւ ասեմ, ես չեմ տեսի, ասում եմ, ես եմ տեսել։ Հասկացա, վայ է։ Այսինքն դա ամեն դեպքում ինչ է լինի, պետք է որևէ փաստաթուղթ վավերացվի ազգային ժողովի հետ, ուստի գնա եւ այլն։ Այս գործընթացը, գործընթացին ինչպես է, նո պարզ ասացի, որ հանդիպումը ինչի մասնակցելու թողնելու իրենց այդ ամեն ինչի հետ միայնակ, բայց ինչպես հնարավոր է կանխել։ Վավերացումը, նայեք, ստորագրումը մի բան, վավերացումը ուրիշ խնդիր է, հնարավոր է կանխել միայն այն դեպքում, եթե ընդդիմությունը կարողանա մոբիլիզացնել քաղաքացիներին, և քաղաքացիները մոբիլիզացվեն, հասկանան, որ այստեղ ընդդիմություն իշխանության խնդիր չի, դա երկրի գողության խնդիր է։ Պարոն Խաչատրյան, հարաբերակցությունը, որոնք իրենք ունեն, կարող են էլի ինչ-որ փաստ։ Ձայների հարաբերակցությունը շատ արագ կարող է փոխվի, և դրա փորձը մենք էս 32 տարվա ընթացքում տեսել ենք, եթե փողոցում լինեն մարդիկ։ Չմոռանանք, ինչպես կոմունիստները դարձան հրաշական, հրաշականները դարձան հարաբերական։ Եվ քաղ տեխնոլոգներն ու քաղաքագետները վերջին շրջանում այսպիսի մի թեզ են շրջանառում, դե որ շատ լուրջ քննադատում են իշխանություններին եւ ուզում են, որ ընդդիմությունը մի բան անի, ասում են, լաուն զարթնել է, ընդդիմությունը կարծես թե քնել է եւ լաուին ուղարկում է քնելու։ Չէ, դա ժողովրդական բանահյուսություն է իհարկե, ոչ, լաուն զարթնել նշանակում է ժողովուրդը հասկանա, որ կա խնդիր, եւ այն, որ ժողովուրդը հասկացել է, որ կա խնդիր, դա փաստ է։ Պարոն Խաչատրյան, տրամադրվել էին, անգամ տուն չի գրել։ Ինչին են, չէ, դե սեպտեմբերի 14-ին դա ինքնաբուխ հավաք եղել իհարկե։ Եվ պայմանավորված է եղել Փաշինյանի վերջի հայտարարություններով, մենք այնտեղ էինք, մենք ազգային ժողովում էինք, եւ հետո ուղղակի դա ցույց տվեց, որ ժողովուրդը պատրաստ է, որ իմպուլսի դեպքում դուրս գալ փողոց, եւ դրանով մենք հույս են դնում, որ հետական իմպուլսի ժամանակ էլի մարդիկ դուրս կան փողոց, բայց ոչ թե գիշերը 11-ին, 12-ին մենակ, այլ նաև անհրաժեշտության դեպքում հաջորդ տարրահության ժամանակ նույնպես։ Ո՞վ ուղարկեց դուք իրենց այդ ժամանակ։ Նրանք, ովքեր այդ ինքնաբուխ հավաքի ժամանակ սկսեցին, ասկա միկրոֆոն ու որ ձեռքում։ Բայց լավ չէ, որ ինքնաբուխ հավաքը, որովհետև ի վերջո շատեր ասում են, մենք այս ուժի հետերից չենք ուզում գնալ։ Դա լավ, ես հակառակը չեմ փնտրում։ Ասկան ինքնաբուխ հավաքվել են, ինքնաբուխել ծրվեց, կամ նրանք, ովքեր փորձում էին կառավարել, իրանց կառավարման արդյունքում մարդիկ գիշերը գնացին։ Դե եթե իրանք էին կազմակերպիչները, ապա նաև այո։ Բայց դուք էլ եք միացել։ Մենք ցույց տվեցինք, որ ժողովրդի պահանջին, որպես ժողովրդական պատգամավորներ, պատասխանենք ենթարկվում։ Ասկան ես ինչու՞ ինքնաբուխ հավաքը կառավարում էին նրանք, ովքեր այդ բանը ընտեղ են, ովքեր ում ձեռքին որ միկրոֆոններ